չէ պահպանվի գանգի միջով անցնելուց հետո հարգելի դատարան դատախազնով է պաշտպանով է որ կարողանա փորձագետի փոխարեն եզրակացություն անել հայտարարել ու դատարանին փորձել համոզել որ չէ կարող փոշին մնալ կամ կարող է մնալ դրա պատասխանը միայն կարող է տալ փորձագետը հարգելի դատարան հետևաբար եթե կարծում եմ որ այն առարկությունները որոնք մեղադրող կողմը ներկայացրեց չեմ կարծում որ բազմակողմանիության օբյեկտիվության ուներիության սկզբունքը ապահովելու նպատակ է հետապնդի։ Մենք կրկնում ենք, ուզում ենք հնարավորինս առակ այս դատակերնությունը բազմակողմանի քննվի ու ավարտվի։ Եվ կրկնում ենք, որ մեր միջնորդությունը ավելի քան բավարար է և այն ենթակա է բավարարման։ Կարծում եմ մերժելու դեպքում, իմ սուբյեկտիվ կարծիքն է թող ինձ հարգելի դատարանների, ես կարծում եմ, եթե դատարանը մերժի այս միջնորդությունը, Եթե մենք իրար չենք հարգում, բնականաբար ժողովի Դատախազը փորձագետ չի, իհարկե, ուղղակի դատախազը, ես դու ինչ որ ասում ա, իրա գներողություն եմ գտնում, ինձ դենա հատականը դտան, ինձ ճարի մեջ։ Այն ասում, ուղղակի ես չեմ տեսնում մի բան, ինչ որ մի գործողություն կապված փորձագետների հետ, որը կարա բերի մեր մեղադրանքի ինչ որ հակասության մեջ մտնի կամ չմտնի, մեղավորա, մեղավոր չի, ունենք մեկ կրակոց, ունենք երկու վնասված, լավ, դեռ չի վարել պատից եկավ, պատից, գնաս պատին, իմ ասնը փորձագետից տեղ բերելու, ինչ էական բանկը, լսել ենք վկաններին, հրապարակել ենք, բերեք հրակրական մասը հրապարակենք, տեսեք մի կուցան հրակրական մերի բանք կրտնեմ են փորձագետները, լսել փորձագետը տավել է ինչ իրա է հիմը, ունենք են ինչ որ ունեն, նոր բան չենք հայտնաբերել, թե հիմա լյուքսեր պայն նայվել են դեղնդեղ են նայում, էտրա պասապանման ուղությապ ինչ պտի ավելի, փորձագետ ինչ պտի ասի, ես գտնում եմ, որ ինձ կներ եք միջտայինից բարձրացնելու համար, ուղղակի ես գտնում եմ, որ իմ մաս չկա, այսինքն իմ մասը չէ, կներ եք, որ պետք է միջնորդություն չբավարարվի։ Անտեղի, այսինքն ինչ վերաբերում է դատակրնության ծեցի, դատակրնությունը երկար, բարակրնած, ոչ մեկ չի կարած, որ դատակրնությունը ցանկացած շարժի, ցանկացած բկայի, բոլոր հնարավորությունը օգտագործվել է։ Հիմա ես ասում, փորձակրնության հետ կապված, եզրակացության հետ կապված, փորձագետի առջելու, ես իմ աշխում եմ տեսնում, ունեմ, որ պետք է միաժողվի։ Այլ ասելիք, դատարան մասնակիցների որոշեց ելնելու արդադարության օբյեկտիվության բազմակողմանության և դրույթության շահերից, հրավիրել միջնորդություն բավարարել և դատան հրավիրել փորձագետներ Համբարձումյանին, Բաբայանին և Թոմասյանին։ Այլ միջնորդություններ կան։ Նկատի ունենալով, որ միևնույն դուք ուզում եք, ասացիք, որ ուզում եք ժամկետ կատրեք, այդ ժամկետում են մոտ կանցեր կլսեք, ձեր ժամկետներ կդառնա բավարարված։ Ինչ ժամկետի մասը։ Ինչ առաջ ասեցիք։ Ինչ ժամկետ։ Չէ, ինչ ասեցիք, առաջ առաջ ասեցիք, բայց սա կտը խնդիր չունեմ։ Լավ, այլ միջնորդություններ։ Այս պանին չկա։
Zapis ver çıkar.